Ուկրաինան եւ Շվեդիան համաձայնագիր են ստորագրել 16 Gripen E կործանիչ գնելու վերաբերյալ։ Կիևին կործանիչների մատակարարումը կսկսվի 2029 թվականի սկզբին։ Ինքնաթիռների գնումը կֆինանսավորվի Եվրամիության վարկի միջոցով Մեծ Բրիտանիայի աջակցությամբ։ Ուկրաինան կստանա ինքնաթիռի համար անհրաժեշտ սարքավորումները, ինչպես նաեւ տեխնիկական եւ լոգիստիկ աջակցություն։ Իսկ 2027 թվականի սկզբին Կիևը որպես ռազմական օգնություն Շվեդիայից կստանա 16 Gripen CD կործանիչ։ Զուգահեռ շարունակվում են Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև ռազմական գործողությունները։ Ուկրաինական ուժերը հայտնել են Պենզայում Ռոսկոսմոսի կազմի մեջ մտնող ձեռնարկության հարվածելու մասին։ Նախագահ Վոլոդիմիր Զելենսկին իր հերթին հայտնել է, որ հարված է հասցվել Ուֆայում նավթավերամշակման գործարանի առաջնագծից 1300 կիլոմետր հեռավորության վրա։ Ռուսական կողմն էլ հարվածել է Դնեպրոպետրովսկում մի քանի լցակայանի, զոհվել է 1 կին, 3-ը վիրավորվել։ Վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Ռուսական հարվածներից Խերսոնում կա 3 զոհ, Զապորոժիեում զոհվել է 2 մարդ, 36-ը վիրավորվել, Սումիում էլ կա 21 վիրավոր։ Միևնույն ժամանակ Ռուսաստանում շարունակվում են վառելիքի հետ կապված խնդիրները։ Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոն հայտարարել է, որ իրավիճակն իսկապես բարդ է, սակայն կկարգավորվի։ Ավելի վաղ Կրեմլի խոսնակը հայտարարել էր, որ Մոսկվան բանակցություններ է վարում այլ երկրների հետ վառելիքի հնարավոր ներմուծման շուրջ։ Հուլիսի 1-ից ուժի մեջ է մտել Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջև առևտրային համաձայնագիրը, ըստ որի ամերիկյան արդյունաբերական ապրանքների նկատմամբ մաքսատուրքերը կզրոյացվեն, իսկ եվրոպական ապրանքների նկատմամբ կգործի 15% մաքսատուրք։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը համաձայնագրի ուժի մեջ մտնելը դրական է գնահատել անդրատլանտյան առևտրի համար, նշելով, որ սա ավելի մեծ կանխատեսելիություն եւ ավելի լավ գներ է առաջարկում եվրոպական բիզնեսների եւ սպառողների համար։ Համաձայնագրով Եվրամիությունը պարտավորվում է մինչև 2028 թվականը Միացյալ Նահանգներից գնել $750 միլիարդ էներգառեսուրսներ։ Եվրախորհրդարանը ԱՄՆ-ի հետ մաքսատուրքերի վերաբերյալ օրինագիծը հաստատել էր հունիսի 16-ին։ Նախագահ Դոնալդ Թրամփը պահանջել էր Եվրամիությունից, որ համաձայնագիրն ուժի մեջ մտնի մինչև հուլիսի 4-ը, ԱՄՆ անկախության օրը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտարարել է, որ Եվրոպան իրագործում է դաշինքի շրջանակում իր հանձնառությունները։ Նրա խոսքով Իրանի դեմ պատերազմի ընթացքում ամերիկյան մոտ 5000 ինքնաթիռ թռիչքներ է իրականացրել եվրոպական օդանավակայաններից։ Ռյուտեն ընդունել է, որ Վաշինգտոնը հիասթափված է առանձին դեպքերից, սակայն ընդհանուր առմամբ պատկերը դրական է, եւ Եվրոպան խոշոր հարթակ է ԱՄՆ-ի ուժի դրսևորման համար։ ՆԱՏՕ-ի ղեկավարը նաեւ նշել է, որ Եվրոպան այսուհետ ավելի շատ պատասխանատվություն կստանձնի պաշտպանության ոլորտում եւ կթույլատնի Միացյալ Նահանգներից կախվածությունը։ Միևնույն ժամանակ ԱՄՆ-ն կպահպանի Եվրոպայում իր ներկայությունը, այդ թվում միջուկային զսպման միջոցով։ Ռյուտեն նաև հայտարարել է, որ դաշինքի գլխավոր սպառնալիքն է համարում Ռուսաստանը։ Վենեսուելայում մեկ շաբաթ առաջ տեղի ունեցած 2 հզոր երկրաշարժերի զոհերի թիվը հասել է 1943-ի, ավելի քան 10,000 մարդ վիրավորվել է, գրեթե 16,000 մարդ մնացել անօթևան, 59,000 շենք վնասվել կամ ավերվել է։ Փրկարարական գործողություններին աջակցելու համար Միացյալ Նահանգները Վենեսուելա է ուղարկել 900 զինծառայող։ Բրազիլն էլ դիտարկում է տուժած ենթակառուցվածքների վերականգնմանը մասնակցելու հնարավորությունը։ Երկրի պաշտպանության նախարարը Վենեսուելային աջակցության թեման քննարկել է նախագահի պաշտոնակատար Դելսի Ռոդրիգեսի հետ։ Ավերիչ երկրաշարժերից հետո Վենեսուելային օգնություն են ուղարկել բազմաթիվ երկրներ։ Չինաստանում նշել են կոմունիստական կուսակցության հիմնադրման 105-ամյակը։ Նախագահ Սի Ցինփինը շնորհավորել է կուսակցության անդամներին։ Նա նաև հուլիսի 1-ի մեդալով է պարգևատրել կուսակցության ակնառու ներկայացուցիչներին։ 105 տարվա անդադար ջանքերը հիմնովին փոխել են չին ժողովրդի ապագան եւ ճակատագիրը, հայտարարել է նա։ ԱՄՆ նախագահի ներկայացուցիչներ Սթիվ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները Դոհայում հանդիպել են Կատարի վարչապետի հետ, քննարկելով Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև բանակցություններում վերջին զարգացումները, իրավիճակը Մերձավոր Արևելքում եւ հատկապես Լիբանանում։ Կատարը հայտնել է, որ Իրանի եւ ԱՄՆ-ի միջև տեխնիկական բանակցությունները շարունակվում են, սակայն բարձր մակարդակով հանդիպումներ նախատեսված չեն։ Ամերիկյան կողմի հետ հանդիպումից հետո կատարցի միջնորդները բանակցություններ կանցկացնեն Թեհրանի պատվիրակության հետ։ Ըստ Իրանի արտգործնախարարության խոսնակի քննարկման առանցքում կլինեն Վաշինգտոնի եւ Թեհրանի պայմանավորվածությունները, ինչպես նաեւ իրանական ակտիվների ապասառեցումը։ Ավելի վաղ Կատարի արտգործնախարարությունը հայտարարել էր, որ իրանական սառեցված ակտիվներից $6 միլիարդ դեր չի փոխանցվել Թեհրանին։ Այդ հարցը կախված է բանակցությունների ընթացքից։ Իր հերթին Մեջլիսի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ Իրանը նախընտրում է բանակցությունները, բայց պատրաստ է նաեւ ռազմական բախման։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգների կողմից շրջափակման պատճառով Իրանը չէր կարողանում նավթ արտահանել, սակայն վերջին 10-12 օրվա ընթացքում երկրից արդեն 40 միլիոն բարել նավթ է արտահանվել։
Սյուզաննա Չրաղյան, լուրեր։